Հարգելի ներկաներ, ողջունում ենք ձեզ Այբ ավագ դպրոցի ավարտական հանդիսավոր արարողությանը։ Միջոցառման պաշտոնական բացման համար ողջունում ենք դպրոցի հոգաբարձուների խորհրդի անդամներին։ Արթուր Ալավերդյան, Արիս Բերբերյան, Անահիտ Ադամյան, Անահիտ Հովանիսյան, Արթուր Ջանիբեկյան, լիազորված անձ Հակոբ Հակոբյան, Դավիթ Յան, լիազորված անձ Հովանես Աթաբեկյան, Սարգիս Բադալյան, Վազգեն Յակուբյան, Տիգրան Հարությունյան, հոգաբարձուների խորհրդի նախագահ Ռուբեն Հարությունյան։ Այժմ ողջունում ենք դպրոցի ուսուցչական կազմին և տնօրենությանը։ Նրանց գլխավորում են դպրոցի գործադիր տնօրեն Դավիթ Սահակյանը և տնօրենության անդամներ Աննա Ակոպյանը, Մերի Հովսեփյանը և Սիլվիա Յակոբյանը։ Սիրով ողջունում ենք Այբ դպրոցի 2013-ից 2020 թվականի շրջանավարտներին, որոնք այսօր ներկայացնում են շրջանավարտների համայնքը։ Ողջույնի ջերմ խոսքերն ենք ուղղում 2013-ից 2016 թվականների շրջանավարտներին, ովքեր ստանձնում են նաև մենթորի առաքելությունը։ Իսկ միջոցառումը ձեզ համար կվարենք մենք 2020 թվականի շրջանավարտներ Սևակ Մեսրոպյանը և Շուշան Դավեյանը։ Միջոցառումը սկսում ենք Հայաստանի Հանրապետության պետական օրհներգով։ Բեմ ենք հրավիրում Այբ դպրոցի երգչախումբը Անահիտ Պապայանի ղեկավարությամբ կատարելու Հայր մեր տերունական աղոթքը։ Խնդրում ենք բոլորին կրկին ոտքի կանգնել։ Yeah.
Այժմ որպես արարողության հյուրընկալող բեմ ենք հրավիրում դպրոցի գործադիր տնօրեն Դավիթ Սահակյանին։ Հոգաբարձուների խորհրդի հարգելի անդամներ, հարգելի բարերարներ ու աջակիցներ, հարգելի ուսուցիչներ, աշխատակիցներ, հարգելի ծնողներ, նախորդ տարիների շրջանավարտներ, հյուրեր եւ բարեկամներ։ Սիրելի շրջանավարտներ, ուղիղ 30 տարի առաջ ես ձեր տեղում էի։ Այնպես չէ, որ նստած էի այս դահլիճում, պարզապես ես եւս շրջանավարտ էի։ Իմ վերջին զանգի օրը մենք մի քանի դասընկերներով նստած էինք հրապարակում Շատրվանի եզրին, ոտներս ջրի մեջ, խոսում էինք դեսից դենից։ Հրապարակը դատարկ էր։ Միայն մենք էինք ու խորհրդային բանակի մի խումբ զինվորականներ։ Նրանք զրահամեքենաներից հետևում էին մեզ, մենք աչքի տակով նրանց։ Եվ մենք եւ նրանք օրենք էինք խախտում։ Մենք խախտում էինք պարետային ժամով պայմանավորված դրսում գտնվելու արգելքը։ Նրանք մեզ բերման չենթարկելու իրենց պարտականությունը։ Գուցե նրանք մեզ հասկանում էին, իսկ գուցե հասկանում էին, որ Հայաստանի անկախացման գործընթացը արդեն անխուսափելի է։ Բայց մենք դա դժվար թե հասկանում էինք։ Այդ պահին մենք ավարտում էինք անծայրածիր պետության խորհրդային դպրոցը ու չէինք պատկերացնում, որ մի քանի ամսից կդառնանք նոր անկախ Հայաստանի առաջին ուսանողները։ Այն պահին մենք երազում էինք մեր ապագայի մասին։ Անհոգ, գծված, սեփական եսի, ցանկությունների ու հաճույքների մասին։ Այդ ժամանակ մենք հաստատ չէինք մտածում մեր պատասխանատվության մասին։ Իմաստը։ Չէ որ անծայրածիր, բազմազգ, հնգամյակի անելիքները հստակ պլանավորած ու հեռավոր մայրաքաղաքից կառավարվող մեր երկիր հայրենիքը տալիս էր մեզ անպատասխանատու լինելու շռայլությունը։ Բայց դա 30 տարի առաջ էր։ Ուղիղ 15 տարի առաջ, երբ մեր նորանկախ պետությունը ընդամենը 15 տարեկան էր, մի խումբ ընկերներ համարձակություն ունեցան ենթադրել, որ հայրենիքը իրենց կարիքն ունի։ Նրանք հանդգնեցին մտածել, որ հզոր ու ցանկալի է այն պետությունը, որի քաղաքացիները պատասխանատու են։ Սեփական պատասխանատվության զգացումը, երազած հայրենիքի ձգող պատկերը, կրթության միջոցով մարդկային վերափոխման հանդեպ անքակտելի հավատքը չէին թողնում այլ ճանապարհ, քան գործելը։ Չէ որ անկախությունը դա առաջին հերթին պատասխանատվություն է։ Այդպես ստեղծվեց այբը։ Այդ ժամանակ դուք 2-3 տարեկան էիք։ Հավանաբար չգիտեիք այբուբենը ինչ է, հաստատ չգիտեիք, որ այբը դրա առաջին տարրն է, մի խոսքով լիքը այլ կարևոր գործեր ունեիք։ 10 տարի առաջ այբ դպրոցը ընդունեց իր առաջին աշակերտներին։ Դպրոցը բացվեց ի հակառակ երկրի ղեկավարի այն գնահատականի, որ մեր գաղափարը ուտոպիա է։ Դպրոցը բացվեց ի հակառակ զանգվածային այն պնդման, որ հայերը կրթության գաղափարի շուրջ չեն համախմբվի։ Դպրոցը բացվեց ի հակառակ այն մասնագիտական եզրահանգման, որ մեր ռեսուրսներով սահմանված ժամկետներում մեր դրված նշաձողին հասնել անհնար է։ Արդյունքում դպրոցը բացվեց։ Իսկ մենք շնորհակալությամբ փաստում ենք, որ այբի բարերարների թիվը անցավ 200-ը։ Մինչ օրս հիշում ենք բացման օրը մեր լավ ընկերոջի ստացված կարճ շնորհակալական հաղորդագրությունը։ Այբը դա հավատքի հաղթանակն է բանականության հանդեպ։ Այբ դպրոցը բացվեց, որպեսզի կյանքի կոչի պատասխանատու սերունդ կերտելու մեր առաքելությունը։ Շնորհավոր մեր դպրոցի առաջին տասնամյակ։ 3 տարի առաջ դուք մուտք գործեցիք ավագ դպրոց։ Տրամադրված ապրել անմոռանալի ավագ դպրոցյան կյանք, լի իրադարձություններով
ու գժություններով։ 2 տարի առաջ Չինաստանում մեկը կերավ չղջիկ, որը հավանաբար չպետք է ուտեր, եւ փոխեց ոչ միայն ձեր սպասելիքները, այլև մարդկության պատմությունը։ Մենք բոլորը սպասելով COVID-ի ավարտին սովորեցինք ապրել COVID-ի հետ ու հասկացանք, որ աշխարհը էլ նույնը չի լինելու։ COVID-ը փոխեց աշխարհը, փոխեց մեզ, փոխեց դպրոցը։ Մենք լիքը բան ձեռք բերեցինք, բայց եւ ունեցանք կորուստներ։ COVID-ը հաղթեց այբ համայնքի անդամներ, կյանքով լի, հասնող, անասելի բարի, պարզապես լավ ընկերներ Վիկտոր Ակուլյանին ու Սամվել Դովլաթյանին։ Շուտով կլինի 1 տարի, ինչ պատերազմը մտավ մեր հայրենիք։ Այբի շրջանավարտները, ուսուցիչներն ու աշխատակիցները, աջակիցները կամավորական ու կանոնավոր բանակի շարքերում ռազմաճակատում էին։ Շրջանավարտները կամավորագրվելով ռազմաճակատ մեկնելուց առաջ եկել էին հարազատ դպրոց, տեսության ու ամեն օր, ամեն պահ դողը սրտում փորձում ենք պարզել մեր հերոսների որպիսությունը։ Ունեցանք 2 վիրավոր։ Անվերջ թվացող ամիսներով սպասեցինք մեր Լևոնին, չեկավ։ 19-ամյակը նշեցինք առանց իրեն լուր։ Պատերազմը մտավ յուրաքանչյուրիս տուն, յուրաքանչյուրիս սիրտ ու միտք։ Եռաբլուրը դարձավ եռագույն, առօրյան մոխրագույն, ապագան թափանցիկ։ Կասկածի տակ դրվեց ամեն բան, ծրագիր, գաղափար, իմաստ։ Գիտեք, դժվար է ղեկավարել մի կառույց, ապագայամետ կառույց, եւ դու ինքդ անորոշության մեջ ես, ապակողնորոշված ես։ Խախտվեց կոորդինատային առանցքը, չկա կայուն կետ, որի վրա հենվես։ Այդ օրերին հանկարծակի զրույց ունեցա, զրուցակիցս նույն մտահոգություններն ուներ, մեկ տարբերությամբ։ Նա ուներ կայունության կետ։ Այդ կետը այբն էր։ Այս անորոշության մեջ այբի առաքելություն էլ ավելի որոշակի է։ Ապագան կերտողը պատասխանատու սերունդն է, ճանապարհը կրթությունն է, առանցքը արժեքները։ Մեկ ամիս առաջ դպրոցում ուրախություն էր, ձեր վերջին զանգն էր։ Հումոր, երաժշտություն, ինչպես միշտ։ Ապա հավերժացած ընկերոջ կարոտ։ Կորստի խորը գիտակցում, բայց ոչ հուսալքություն։ Ապա մեծ սեր։ Հայրենիքի հանդեպ հոգատարություն։ Հստակ նպատակ գործելու կուռ որոշում, պայքարի իմաստ ու սեփական մասնակցության գիտակցում։ Դա պատասխանատու ուրախություն էր։ Ես տեսա պատասխանատու սերունդ։ Մեկ օր առաջ Հայ բարեգործական ընդհանուր միության հյուրընկալ բակում մեր երեխաները ներկայացնում են իրենց ստեղծած ֆիլմ տրիլոգիան Մարդ, մշակույթ, եկեղեցի։ Ֆիլմը վերջին պատերազմի մասին է։ Դիտումը ավարտվեց, բայց ազդեցությունը ոչ։ Ֆիլմը մտնում է քո մեջ ու ստիպում անկեղծանալ ինքդ քո հետ։ Երկխոսել, խոստովանել ու փոխվել։ Ովքեր ֆիլմը արդեն դիտել են, համոզված եմ իսկ կհասկանան։ Ովքեր դեռ ոչ, հաստատ կնայեք եւ կտեսնեք։ Բայց ասելիքս ֆիլմի մասին չէ, այլ ձեր ստեղծողների։ Ձեր մարդկային որակի, արժեքային առանցքի ու բարոյականության։ Այն հանգստություն է ներշնչում, հանգստություն ապագայի հանդեպ։ Դուք անցել եք մեծ ճանապարհ, բայց հիմնականը դեռ առջևում է։ Կյանքի ճանապարհը լի է խաչմերուկներով։ Յուրաքանչյուր խաչմերուկում դուք պետք է կատարեք ձեր ընտրությունը։ Բազմաթիվ տարբերակներից պետք է ընտրեք ճիշտը։ Ավաղ հիմնականում ճիշտը հեշտը չէ։ Այդ ընտրությունը անհնար է առանց արժեքների։ Արժեքների, որոնք ձեր համար անվիճելի են, անքննարկելի։ Արժեքներ, որոնց համար պայքարը իմաստ ունի։
Արժեքներ, որոնք կերտում են ձեր եսն ու ինքնությունը։ 4513 տարի առաջ Հայկ Նահապետը կատարեց իր ընտրությունը։ Նա ընտրեց ազատությունը, սեփական ինքնությունը կերտելու ազատությունը։ 1720 տարի առաջ Տրդատ մեծ թագավորը ընդունեց քրիստոնեությունը, մեր ինքնության հոգևոր առանցքը։ 1616 տարի առաջ Մեսրոպ Մաշտոցը ստեղծեց հայոց այբուբենը, հիմք դնելով հայկական դպրության, ապահովելով մեր ինքնության, հավատքի, մշակույթի, ազգային արժեքների շարունակականությունը։ Այբ հիմնադրամի եւ դպրոցի այս հոբելյանական տարվա համար մենք ընտրել ենք ստեղծելով ապագան կարգախոսը։ Դա մեր անցած ճանապարհի եւ ապագայի հանդեպ պատասխանատվության մասին է։ Ապագան պայծառ է եւ այն ձեր ձեռքերում է։ Ապագան ձեր ընտրությունն է։ Հիշեք, դուք միշտ ունեք ընտրելու ազատություն։ Արժեքները այդ ընտրությունը դարձնում են իմաստալի։ Եղեք պատասխանատու։ Մաղթում եմ ձեզ բարի ճանապարհ եւ ճիշտ ընտրություն կյանքի խաչմերուկներում։ Շնորհակալություն։
Այժմ ողջունի խոսքով հանդես կգա Այբ դպրոցի հոգաբարձուների խորհրդի անդամ Անահիտ Ադամյանը։ Բարև ձեզ, սիրելի շրջանավարտներ, սիրելի ծնողներ, ուսուցիչներ, աշխատակիցներ, սիրելի Այբ համայնք։ Եթե հիշում եք անցյալ տարի ավարտական միջոցառումը դիտում էինք առցանց եւ թվում է, որ դա բացառիկ է, որ այդպիսի բան երբևիցե չենք տեսնի, բայց եթե հետ նայենք այս տարվան, այս ուսումնական տարվան, ապա տեսնում ենք, որ երևի թե այս սերնդի ավարտական միջոցառումը եւս աննախադեպ է, քանի որ 2020 թվականը մեզ բոլորիս համար կորուստների տարի էր եւ երկրի համար, եւ դպրոցի համար եւ շատերիս համար անձնապես։ Դա առիթ է տալիս մտածելու, թե ինչ ունենք մենք այսօր, արդյոք արժևորում ենք մեր ունեցածը, արդյոք կապ ենք զգում դրա հետ, արդյոք այնքան կարեւոր էր այն ինչ որ անցել ենք։ Եվ երևի մենք բոլորս ունենք մի բան, միասին դա մի փոքր կտոր է մեր հայրենիքի, որը կոչվում է Այբ դպրոց։ Դուք շատերդ նստում եք հասկանում եք, որ այդ դպրոցը դա գեղեցիկ շենքերը չեն, որոնք այսօր կառուցված են։ Դա դուք եք աշակերտները, դրանք ուսուցիչներն են, դրանք այլ բարերարներն են, որոնք ժամանակին հավատացել են եւ մինչեւ հիմա սատարում են Այբի գաղափարին։ Ինչ է ուզում ասել դրա հետ կապված։ Դուք ավարտելով Այբը միևնույն է մնում եք այբեցի։ Անկախ նրանից թե քանի տարի եք սովորել Այբում եւ ինչ գնահատականներ եք ստացել, Այբը մեծ համայնք է։ Ավարտելով դուք դառնում եք այդ համայնքի մասնիկ։ Եվ եթե պատկերացնեք, Այբ համայնքը այսօր իհարկե մեծ մասամբ Հայաստանում է, բայց նաեւ կա ամբողջ աշխարհում, Ռուսաստանում, ԱՄՆ-ում, Մեծ Բրիտանիայում, մեծ քանակությամբ այլ երկրներում։ Բոլոր այդ երկրներում դուք ունեք ընտանիք։ Լինի թե բարերար, լինի այբի շրջանավարտ, լինի ուսուցիչ կամ աշխատակից։ Դուք պետք է հասկանաք, որ Այբ համայնքը դա նույնպես կարելի ասել դպրոց է, բայց այդ դպրոցից դուք էլ չեք կարողանա շրջանավարտ լինել, այսինքն այն ավարտել հնարավոր չէ, եթե իհարկե ձեր ցանկությունը չլինի։ Եվ այդ նոր դպրոցի դռները միշտ ձեր համար բաց կմնան։ Սիրելի ծնողներ եւ ընտանիքի անդամներ, շնորհավորում եմ ձեզ եւ շնորհակալություն հայտնում ձեր երեխաներին մեզ վստահելու համար։ Սիրելի ուսուցիչներ եւ անձնակազմ, շնորհավորում եմ ձեզ եւ շնորհակալություն հայտնում ձեր կատարած աշխատանքի համար։ Սիրելի շրջանավարտներ, Այբ դպրոցի հոգաբարձուների խորհրդի անունից շնորհավորում եմ ձեզ եւ մաղթում եմ կյանքի բացառիկ եւ հաջողություններով լի ճանապարհ։ Այբ համայնքի անունից իր ուղերձով հանդես կգա Այբի բարերար, հոգաբարձուների խորհրդի անդամ Արտակ Հովհաննիսյանը։ Բարի օր, սիրելի այբեցիներ։ Այբեցիներ, ով որ սովորեցնում է եւ ով որ սովորում է։ Ես չեմ խառնել, իսկապես մենք բոլորս, բոլոր այբեցիները մեր ողջ կյանքի ընթացքում սովորում ենք։ Սովորում ենք միմյանցից եւ սովորում ենք մեզ շրջապատող միջավայրից։ Դա շատ կարեւոր է այդ խոսքը սովորել։ Այսօր իմ խոսքը, իմ ելույթը հիմնականում ուղղված է դրանց, ովքեր ավարտում են ավագ Այբ դպրոցը եւ սկսում են նոր փուլ մեր չբացահայտված աշխարհը ճանաչելու համար։ Մարդկության պատմության բոլոր ժամանակաշրջաններն ունեն իրենց բնորոշ ինչ-որ դժվարություններ, խոչընդոտներ եւ մարտահրավերներ։ Սակայն ամենահետաքրքիրն ու հիշարժանը այն ուղիներն են, այն ճանապարհներն են, որոնց շնորհիվ մենք հաղթահարում ենք այդ դժվարությունները եւ մարտահրավերները։ Ձեր սերունդը բախտ է ունեցել հայտնվելու համաճարակի կամ համավարակի էպիկենտրոնում։
որի հետևանքով մեր կյանքը եւ մեր կենսագործունեության գրեթե բոլոր ոլորտները միանգամից փոխվեցին, թվայնացան։ Անգլերեն digitalization, ռուսերեն ցիֆրովիզացիա։ Ֆիզիկական համաշխարհայնությունը մեր գլոբալիզացիան փոխարինելով ինչ որ տեխնոլոգիական թվանշային աշխարհով։ Ինչպես վարվել նման պայմաններում։ Ես կսկսեմ մի առաքից, որը բոլորդ գիտեք, բայց կձևափոխեմ այդ առաքը։ Ով դեռ չի նկատել այս ձկները այդ դպրոցի շենքում պատահաբար չեն հայտնվել։ Եթե մարդը սոված է, ապա նրան պետք չէ ձուկ տալ, բոլորդ գիտեք, որովհետև մարդը կուտի այդ ձուկը եւ կրկին սոված կմնա, նորից կպահանջի սնունդ։ Նրան անհրաժեշտ է տալ կարտ, ձկնորսական ձող, որպեսզի այդ մարդը կարողանա ինքնուրույն հայթայթել սնունդ։ Մի քիչ շարունակենք այդ առակը։ Գուցե միանգամից այդ խեղճ մարդուն սովորեցնենք կարտ սարքելը։ Այս կյանքում ամեն ինչ կարող է պատահել։ Կարտը կարող է կոտրվել կամ ջրասույզ լինել։ Ավելի լավ է, որ մեր հերոսը տիրապետի կարտ սարքելու արհեստին։ Այդ դեպքում նա հնարավորություն կունենա ոչ միայն իր հացը վաստակել, գուցե նա կարող է վաճառել այդ կարթերը եւ ձկնային սնունդը փոխարինել ինչ որ մսով, բանջարեղենով եւ մրգերով։ Շարունակենք միտքը։ Միայն թե մեր նորություններով, ինովացիաներով, ստարտափներով լի ժամանակաշրջանում եւ ցանկացած ձկնորսական խանութում կարելի է գտնել բազմաթիվ եւ բազմազան կարթեր, դժվար կլինի վաճառել ինչ որ սովորական մի տեսակը։ Վատ չէր լինի, եթե մեր հերոսը մի յուրահատուկ բան հորինել, ինչ որ մի առանձնահատկություն, որ իր կարթերը շահիկանորեն տարբերվեն մրցակիցներից եւ պահանջարկ ունենան։ Այսինքն բավարար չէ սովորացնել սարքել, նաեւ անհրաժեշտ է սովորեցնել մի ուրիշ բանին, զարգացնել այն ունակությունները, որոնք կոչվում են գյուտարություն կամ ստեղծագործություն, դա մի քայլ առաջ է։ Հաշվի առնելով արդեն իսկ կատարված, իրականացված մի շարք տեխնոլոգիական արդյունաբերական հեղափոխությունները, կարթի մասին մտածելը, խոսելը այնքան էլ լուրջ չէ։ Եթե այնուհանդերձ ընտրել ենք ձկնորսությունը որպես մասնագիտություն, ապա այդ գործը պետք է կատարել մեծ մասշտաբով։ Օրինակ, նավերի միջոցով, տիրապետելով այդ ձկնորսական նավերի եւ ցանցերի կառավարմանը։ Նավեր, ցանցեր դա նույն գործիքներն են, ինչպես կարթը։ Լավագույն տարբերակը կլինի ինքնուրույն նախագծել եւ արտադրել այդ նավերը։ Ինչպես նաեւ, օրինակ, պահածոների գործարան հիմնելը։ Այդ դեպքում արտադրական շղթան լիովին կլինի ամբողջական։ Սակայն նավաշինությունը, գործարան հիմնելը դրանք պահանջում են հիմնարար, ֆունդամենտալ գիտելիքներ։ Ես չեմ խոսում ֆինանսական ներդրումների, հիմունքների մասին։ Շարունակելով միտքը, պետք է նշել, որ եթե նպատակ ունենք զանգվածային արտադրություն հիմնելու, ապա հարցը պետք է փոխել։ Ինչու մենք պետք է կախում ունենանք եղանակից եւ բնական աղետներից, ենթարկվելով փոթորկի մեջ ընկնելու կամ ձկների վտարի շարժման ուղղությունը չգուշակելու ռիսկերին։ Խելացի մարդիկ ձուկ չեն որսում։ Նրանք զբաղվում են ձկնաբուծությամբ։ Այսինքն մեր իմացածից բացի մենք նաև պետք է ունենանք համապատասխան գիտելիքներ նույն կենսաբանությունից, որպեսզի օրինակ իշխանի կամ սիգի ձկնաբուծարան հիմնելու։
Այս պարագայում շատ կարևոր է եւ բարոյական չափը չանցնել, քանի որ օրինակ գիտությունը եւ բիզնեսը շահութաբերության հետևից ընկնելով ներխուժել են գենետիկական ինժեներիա։ Իսկ մենք մարդիկ, հասարակ մարդիկ, ավելի ու ավելի շատ ենք սկսել մտածել բնապահպանության եւ օրգանական սննդի մասին։ Այսինքն այսօր արդեն մեզ պետք են այնպիսի մասնագետներ, որոնք կարող են նախագծել եւ ստեղծել էկոլոգիապես փակ մի միջավայր, որտեղ ձկները աճեցվում են իրենց բնական միջավայրին հնարավորինս մոտ պայմաններում։ Սպառողը պետք է վստահ լինել, որ այս ձուկը ոչ գենետիկորեն ձևափոխված չէ եւ ոչ էլ եռաչափ պրինտերով տպիչով տպված։ Պատկերացնում եք, թե որքան շատ պետք է իմանալ եւ տիրապետել նման այդ գիտելիքները, որ նման էկոֆերմաներ ստեղծելու։ Սա մի հեքիաթ է, որը պետք է իրականություն դարձվի ոչ միայն վիրտուալ այս նկարի պես, այլ մեր իրական կյանքում, եւ գուցե դա ձեր մարտահրավերն է։ Եզրափակելով ձգձգված իմ առակը, ուզում եմ նշել, որ ինչքան շատ խոր եւ լավ գիտելիքներ ունենաք այս աշխարհի մասին եւ ի վիճակի լինեք այդ գիտելիքները գործնականորեն կիրառելու, այնքան ավելի խոստումնալից կլինի ձեր ստեղծածը։ Հորդորում եմ ձեզ չկորցնել տարբեր ոլորտների գիտելիք կուտակելու ձեր ցանկությունը եւ կիսելու դրանք ուրիշների հետ, պահպանելով լուսավորության այն կրակը, որ այբ դպրոցը վառել է ձեր մեջ, որ այբ համայնքը ներշնչել է ձեզ։ Դուք երբեք չեք կարող իմանալ, նախապես իմանալ, թե որտեղ են օգտակար լինելու այս կամ այն գիտելիքները, գիտելիքն ու հմտությունները։ Մի քանի օրինակ իմ կյանքից։ Հիշում եմ, որ ամեն կերպ խուսափում էի երաժշտական դպրոց ընդունվելուց, բայց մայրս պնդում էր։ Ի վերջո նա ինձ թողեց միայն գործիքի ընտրության իրավունքը։ Ես ընտրեցի ակարդեոնը եւ ընդհանուր առմամբ ավարտեցի երաժշտական դպրոցը շատ մեծ հաճույքով։ Ավարտական համերգներին նվագելով Խաչատուրյան Խաչատրյանի կրակոտ Սուսերով պարը, Բախի Սահուն Սկերցոն եւ Չարդաշի գլխապտույտ Չարդաշը։ Դա ինձ շատ օգնեց, իրոք։ Համենայն դեպս դա ինձ օգնեց տիրապետելու կուրորեն նվագին, որի շնորհիվ ես կարամ համակարգչի ստեղնաշարի վրա մուտքագրել շատ ավելի արագ, քան մեկ ուրիշը։ Մի ուրիշ նվաճում։ Դաշնամուրի եւ ակորդեոնի տարբերության գինը, գումարը իմ հայրս հատկացրեց առնելով ինձ հեծանիվ եւ սովորեցնեց հեծանիվ վարել։ Շարունակեմ օրինակներս։ Լինելով Երևանի համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի ուսանողներ, մենք հետխորհրդային պոստպերեստրոյկային ժամանակաշրջանում պանջում էինք ուսումնական պլանից կամ գոնե քննությունների ցանկից հանել ավելորդ առարկաները, ներառյալ փիլիսոփայությունը եւ տնտեսագիտությունը։ Դասախոսներից մեկը մեզ ասաց. «Սովորեք ամեն ինչ, նույնիսկ եթե ձեզ ինչ-որ բան թվում է ոչ անհրաժեշտ, դա շատ կարևոր է։ Երբեք չգիտես որտեղ եւ երբ կարող է օգտակար լինել։ Դա նման է այն գործիքներին, որոնք կուտակվում են ձեղնահարկում կամ պահարանում եւ կարան տասնյակ տարիներով պահած լինել այդտեղ եւ մի օր անհրաժեշտ դառնալ։ Կմտածեի արդյոք ես այն ժամանակ, որ 10 տարի հետո դրանից ես կդառնամ տնտեսագիտական գիտությունների տեխնացու։ Ես պլանավորում էի դառնալ ծրագրավորող։ Այնպես որ ես հորդորում եմ ձեզ շարունակել չդադարեցնել ամեն օր սովորելը։ Միայն ձեր ոլորտում լավ մասնագետ դառնալու համար չէ, այլև բազմակողմանի զարգացած ինտելեկտուալ մարդ լինելու համար։ Մի օրինակ էլ բերեմ։ 47 տարեկանում վերջերս 2.5 ամիս առաջ ես ավարտեցի ռուսական ամենամեծ հրատարակչության գրողի արհեստին նվիրված այսպես կոչված մաստեր տեքստը, տեքստի վարպետ դասընթացը։
Մենք ստիպված էինք, ով որ սովորում էր այդ դասընթացին, քրտնաջան աշխատել ի հավելումն մեր առօրյա գործերին, ամեն մեկ ուներ իր մասնագիտությունը, քանի որ մեր դասընթացի 35 աշակերտից միայն մեկն էր ընտրվելու շարունակել ուսումը։ Մեր հոսքից ընտրվեցին 2-ը, ես անչափ հպարտ եմ, որ 2-ից մեկն եմ։ Yuval Noah Harari-ն ճիշտ է նկատել, որ Homo sapiens-ը, այսինքն աշխատող, մտածող եւ արտադրող մարդը փոխարինվում է Homo Deus-ով, ստեղծագործ կամ ստեղծող մարդով։ Այսինքն այնպիսի մեկն է դառնում, որը փոխում է աշխարհը, ոչ միայն դարձնելով այն իր համար, իր գոյության համար, այլ ավելի շատ նպաստելով պայմանները պահպանելու եւ բարելավելու համար։ Ես հավատում եմ, որ գեղեցիկ այս զգեստերով, գլխարկներով, փայլուն աչքերով նստածներից յուրաքանչյուր մեկը ոչ միայն կնպաստի գիտության, բիզնեսի, արտադրության կամ նույն թվանշային տեխնոլոգիաների զարգացման, այլև կմասնակցի մեր երկրի եւ ամբողջ աշխարհի համար ավելի պայծառ ապագա կերտելու գործին։ Շնորհավորում եմ ավագ դպրոցն ավարտելու առթիվ եւ մաղթում եմ ձեզ բարի երթ մեր աշխարհ։ Շնորհակալություն։ Ցավոք 2020 թվականի IB տարվա շրջանավարտներ Էթերի Սարգսյանն ու Ստիվեն Հակոբյանը հարգելի պատճառներով չեն կարողացել ներկա լինել այսօր այստեղ։ IB տարվա շրջանավարտների կոչումը այնուհանդերձ կփոխանցի IB համայնքի ներկայացուցիչ Դանիելա Դոնաթելլեն։ Կփոխանցի այս տարվա շրջանավարտներին Գայանե Այդինյանին եւ Սարգիս Սիմոնյանին։ Նշենք նաեւ, որ տարվա շրջանավարտները ընտրվում են դպրոցի ուսուցիչների եւ աշխատակազմի կողմից, փակ քվեարկության միջոցով, քանի որ գտնում ենք, որ աշակերտներին ամենալավը ճանաչում են հենց ուսուցիչները եւ նրանց հետ շփված աշխատակազմը, հետեւաբար նրանց արժանինքների մասին կարող են վկայել հենց իրենք։ Ողջույն իմ շատ սիրելի այբ համայնք։ Ցավոք այսօր ներկա չենք այս խորհրդանշական արարողությանը, բայց այդ փոքրիկ բարդությունը չի խանգարում մեզ նորաթուխ շրջանավարտներին տալու մի քանի խորհուրդ, որոնք հաստատ ավելորդ չեն լինի այբ դպրոցն ավարտելուց հետո։ Սրտանց շնորհավորում ենք։ Դուք 2021 թվականի շրջանավարտները փոքր քայլերով բարձրանալով դպրոցական կյանքի աստիճաններով հասել եք ամենաբարձր կետին։ Այժմ դուք ավելի մոտ եք ձեր նպատակներին, քան երբևէ։ Ձեր հաջողության ճանապարհը լեցուն կլինի նորանոր հաջողություններով։ Լիահույս ենք, որ արդյունավետ կօգտագործեք ձեր նոր կյանքի յուրաքանչյուր վայրկյանը, կիրառելով այբում ստացած ձեր բոլոր հմտությունները։ Հավատացեք, որ այս 3 տարվա ընթացքում ձեր արված արժե համակարգը ձեզ կօգնի ամեն բնագավառում սովորելու, ստեղծելու եւ բարելավելու։ Երբեք մի դադարեք պայքարել։ Միշտ հիշեք, որ յուրաքանչյուր փորձություն ու դժվարություն մարդուն կարող է կոփել, դարձնելով ավելի ուժեղ ու հմուտ։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Պարզապես սովորեք կերտել լավը ու օգնեք ուրիշներին եւս բարին ստեղծելու։ IB պայծառ 9-րդ սերունդ, մաղթում ենք կանոնց ճանապարհ դեպի հասուն կյանք։ Իններորդ սերնդի սիրելի ընկերներ, ուսուցիչներ, ծնողներ, հարգելի ներկաներ, սիրով ողջունում ենք բոլորիդ այբ ավագ դպրոցի 9-րդ սերնդի ավարտական հանդիսությանը։ Այբ գալու շատերիս խթանը եղել է լավագույն կրթություն ստանալու ցանկությունը։ Անկախ բոլորի սպասումներից գալով այբ մենք ձեռք ենք բերել բազմակի անգամ ավելին,
քան գիտելիքներն ու հմտություններն են։ IB շնորհիվ մենք դարձել ենք ավելի ազնիվ, անկեղծ ու հաստատակամ։ Առաջին հերթին ինքներս մեր նկատմամբ։ Մենք սովորել ենք չվախենալ սեփական կարծիքը արտահայտելուց, բանավիճելուց ու չհամաձայնելուց։ Արժեհամակարգային ուսումնառության շնորհիվ փոխվել են մեր պատկերացումները ուսուցչական գործի և կրթության վերաբերյալ։ Մենք սովորել ենք հզոր պետության հիմքում տեսնել որակյալ կրթությունը, իսկ որակյալ կրթության հիմքում վերլուծական քննադատական մտածողությունը և ողջախոհությունը։ IB-ում մեր եւ մեր արժեհամակարգի կերտման պատմությանը հայացք նետելու համար առաջարկում ենք մի փոքր հետ գնալ եւ հերիշել միասին հաղթահարած ճանապարհը։ 2018 թվականին երկար տարիներով պահված մեր երազանքն իրականություն դարձավ, երբ ոտք դրեցինք առաջին հայացքից ամերիկյան սերիալ հիշեցնող նորարարական սարքավորումներով այս դպրոցը։ Սա ճանապարհի սկիզբն էր, որ լի էր բազում եւ անպատմելի բացահայտումներով։ 2019-ին արդեն իսկ ընկերացել էինք պորտֆոլիոների ու վերջնաժամկետների հետ։ Այդ տարի մենք առաջին անգամ ավագ սերնդի դերում եղանք։ Մեր քայլերն այլևս միակողմանի հետևանքներ չունեին։ Մենք պատասխանատու էինք նաև մեր կրտսեր ընկերների առաջ։ 2020 թվականը չտեսնված տարի էր, չտեսնված բոլոր առումներով։ Այն մեզ ստիպեց վերագնահատել մեր արժեքներն ու առաջնահերթությունները։ 2020-ը հիշեցրեց մեզ միասնականության կարևորության և հանուն հայրենիքի բարեխղճորեն աշխատելու մասին։ Հիշեցրեց, որ հայրենիքին տեր կանգնելու լավագույն միջոցը այն ճանաչելն ու սիրելն է։ Ու գուցե հիմա ինքներս էլ ամբողջությամբ չենք գիտակցում 21-րդ դարի պատմության մեջ մեր առաքելությունը, բայց հարկ ենք համարում արձանագրել, որ մեր ողջ սերնդի առջև դրված են կարևորագույն խնդիրներ, որոնք ամեն օր գործելու ու ինքներս մեզ հաշիվ տալու ազդակներ պիտի դառնան։ Եվ վերջապես 2021 թվականը ակադեմիական առումով շատերիս համար ամենախառնիխուռն տարին էր։ Ընդունելության հայտեր, կրթաթոշակներ, ֆոնդահայթայթում եւ այլն։ Բայց նայենք հիմա ինքներս մեզ եւ փոքրինչ հպարտանանք մեր աշխատանքով։ Ընդամենը կես քայլ եւ բոլորս էլ արդեն համալսարանականներ կլինենք։ Ուրեմն իզուր չէին այդքան անքուն գիշերները, անթիվ ժամերն ու քննարկումները։ Այն իրապես անմոռանալի փորձառություն է, ինչի համար մենք մեր երախտագիտությունն ենք հայտնում մեր ծնողներին, մեզ հետ պայքարելու եւ այդ փորձառությունը աղոտ մի միրաժից իրականության վերածելու համար։ Մեր ուսուցիչներին, տքնաջան աշխատելու եւ մեզ չհանձնվել սովորեցնելու համար։ Տնօրենությանը եւ հոգաբարձուների խորհրդին դպրոցի միջավայրը մշտապես բաց եւ բարձրարժեք պահելու համար։ Եվ բարերարներին, երիտասարդ սերնդի առջև հնարավորության նոր դռներ բացելու համար։ Մենք ավարտում ենք դպրոցը, սակայն IB մասին անցյալով խոսելը կնշանակի ընդամենը ենթարկվել քերականական օրենքների տրամաբանությանը։ Մենք վերադառնալու ենք մեզ համար տուն դարձած այս գույնզգույն կառույցը, որովհետև IB-ը մեզ սովորեցրել է կիսել մեր գիտելիքներն ու հմտությունները դրանց կարիքն ունեցողների հետ, սովորեցրել է գնահատել ունեցածն ու այն սիրել ամբողջ սրտով։ Այս պահին մեր զգացածը յուրաքանչյուրս փորձել ենք ամփոփել մեկ էջանոց նամակում ու դրել այս գրքի մեջ։ Այն հուսով ենք 10 տարի անց բացել կրկին, մեր և ձեր համայնքի ներկայությամբ։ Մենք 2021 թվականի շրջանավարտներս մեզ սպասվող երկար և խոստումնալից այս նոր ճանապարհը պատրաստ ենք սկսելու միասին, քանի որ դա է դեպի նպատակների իրականացում տանող ամենափորձված ալգորիթմը։ Եվ ուրեմն, շարժվենք առաջ, առանց ընկրկելու։ Մեզ բոլորիս բարի երթ։ Այժմ երիտասարդությունը հրավիրում ենք IB 9-րդ սերնդի շնորհակալական տեսահաղորդին։ Հարգելի բարերարներ եւ հոգաբարձուներ։ 2018 թվականին դպրոցում ձևավորվեց մի սերունդ, որում յուրաքանչյուր անհատ ուներ սեփական արժեհամակարգն ու կյանքի մասին պատկերացումները։ Յուրաքանչյուր անդամ փազլի մի մաս էր, որը դեռ պիտի փորձեր գտնել իր տեղը IB դպրոցում։ Երկար թվացող այս 3 տարիները դարձան մեր կյանքի ամենաառանցքային փուլերից մեկը։ Այս ընթացքում մենք հասանք հասունության այն աստիճանի, որ սկսեցին գիտակցել յուրաքանչյուրիս որոշիչ դերը ապագայի կերտման գործում։ Ուղին, որով անցել ենք մենք, հեշտ չէր։ Մեր սերունդն անցավ համաշխարհային համավարակի, 44-օրյա պատերազմի ու այս երկու կարևորագույն իրադարձությունների բազմաթիվ հետևանքների միջով։
Շնորհիվ ձեր աշխատանքի եւ նվիրվածության այս փորձությունները խոչընդոտի փոխարեն դարձան ապագայի մեր գործունեության ուղեցույցը։ Ձեր օրինակով մենք սովորեցինք չհանձնվել, պայքարել, անել ամեն ինչ հանուն վեհ նպատակի։ Իսկ այդ վեհ напատակը հայրենիքն է։ Каждый по-своему участвует в поступательном развитии Родины. Вклад каждого уникален. Вы сосредоточили свои усилия на нас, дав нам возможность получить качественное образование. И наша миссия – продолжить начатое вами дело, объединить фрагменты пазла и оправдать ваши усилия, вашу преданность делу построения лучшей страны, более совершенного миропорядка. И мы осознаем, что грядущий путь будет еще более тернистым, чем пройденный. Но ведь любой путь к победе усеян больше шипами, чем розами. И мы, соответственно, благодарны вам за то, что вы сделали наш путь осмысленным. Today, we are already moving forward with clear steps because our backs are strong. Therefore, we are ready to overcome every challenge we face on our way, to turn any crisis into a new formula that leads to victory in the future. Now, in 2021, we are leaving school as an even brighter, stronger, and united generation. Now, we are ready to move forward, taking on the responsibility of creating the puzzle of a bright future as real IB students. On behalf of the whole generation, we thank you once again for guiding us by your example and experience for 3 years. And now, we say it with confidence that it is our turn. Thank you. Մենք անցնում ենք մեր արարողության հանդիսավոր հատվածին, որը կբացվի Վարդան Արևելսու Սրբոց Չարքմանչած շարականով, որ կզարդարեցին։ Բեմում դարձյալ այբ դպրոցի երգչախումբն է։ Բեմ ենք հրավիրում այբ դպրոցի գործադիր տնօրեն Դավիթ Սահակյանին։ Դպրոցի մանկավարժական խորհրդի նախագահ Ջուլիետա Կճանյանին։ Դպրոցի աշակերտական համայնքի համակարգողներ Արմինե Բաբայանին եւ Տիգրան Հարությունյանին։ Ինչպես նաեւ IB մենթորության ծրագրի մենթոր դպրոցի հոգաբարձուների խորհրդի անդամ Արիս Բերբերյանին, IB ավագ դպրոցի ավարտական դիպլոմները եւ IB մենթորության ծրագրի հավաստագրերը հանձնելու համար։ Խնդրում եմ 2021 թվականի շրջանավարտներին բեմ բարձրանալ, որպեսզի ներկաները ճանաչեն ձեզ։
Հարգելի պարոն գործադիր տնօրեն, հավաստում եմ ձեզ, որ այս շրջանավարտները համապատասխանում են այբ աշակերտի արժեքային նկարագրին եւ միջնորդում եմ ձեր առաջ շնորհելու նրանց այբ դպրոցի շրջանավարտի կոչում։ Հարգելի պարոն գործադիր տնօրեն, ներկայացնելով մանկավարժական խորհուրդը եւ օգտվելով ակադեմիական եւ կրթական մասի իմ լիազորություններից, հավաստում եմ ձեր առաջ, որ այս շրջանավարտները կատարել են ուսումնական չափորոշիչներով սահմանված բոլոր պահանջները եւ միջնորդում եմ շնորհելու նրանց այբ դպրոցի շրջանավարտի կոչում։ Առաջնորդվելով հոգաբարձուների խորհրդի կողմից ինձ տրված լիազորություններով եւ ընդունելով աշակերտական համայնքի համակարգողների եւ մանկավարժական խորհրդի նախագահի միջնորդությունները, մեծ սիրով եւ ուրախությամբ շնորհում եմ ներկայացված աշակերտներին այբ դպրոցի շրջանավարտի կոչում։ Այբ շրջանավարտների համայնքի հարգելի ներկայացուցիչ, առաջնորդվելով այբ դպրոցի հոգաբարձուների խորհրդի կողմից ինձ տրված լիազորություններով, ներկայացնում եմ այս շրջանավարտներին, համոզված լինելով նրանց համապատասխանությանը այբի կրթական ու արժեհամակարգային չափանիշներին եւ խնդրելով ձեզ, որպեսզի ընդգրկեք նրանց այբի մենտորության ծրագրում։ Ներկայացնելով այբ շրջանավարտների համայնքը եւ լինելով մենտոր, մեծագույն ուրախությամբ ընդգրկում եմ այս անհատներին այբ մենտորության ծրագրում որպես այբի սաների, բարի գալուստ այբ շրջանավարտների համայնքի մեծ ընտանիք։ Սրանով սերունդների համագործակցության պատմության եւս մեկ էջ ենք բացում, ել ավելի հզորացնելով մեր համայնքը, ամրապնդելով կապերն ու փոխօգնության գաղափարը հասցնելով նոր բարձունքների։ Էդուարդ Մանուկյան Դավիթ Բաղդասարյան Սվետլանա Ալավերդյան Արշակ Զաքարյան Տիգրան Խաչատրյան Դավիթ Գրիգորյան Նարե Սուքասյան Էրիկ Մուսաելյան Լիլիթ Բախշեցյան Էլեն Անտապյան Դավիթ Ապերյան Գայանե Այդինյան Նելի Մամիկոնյան Ջեյմս Սարգսյան Անահիտ Պետրոսյան
Տիգրան Հակոբյան, Թամարա Գևորգյան, Գևորգ Մովսիսյան, Մարինա Քոչինյան, Ալբերտ Փիլիպոսյան, Նոնա Գուլքանյան, Էլա Ավակյան, Վահան Հակոբյան, Թամարա Նազարյան, Սիլվի Գևորգյան, Կարեն Բարսեղյան, Սուրան Բագրատյան, Մհեր Սարիբեկյան, Սարգիս Սիմոնյան, Հակոբ Պետոյան, Հրաչյա Նալբանդյան, Ալեքս Աղաբաբյան, Կարեն Պապյան, Հայկ Եղիկյան, Դավիթ Հովակիմյան, Դավիթ Պողոսյան, Աղասի Բարսեղյան, Վարուժան Մկրչյան, Էռնա Թովմասյան, Հասմիկ Սահակյան, Լիլիթ Ղազարյան, Էլեն Հայրապետյան, Մերի Մալխասյան, Հասմիկ Բաղդասարյան, Մանե Օհանյան,
Անահիտ Հարությունյան, Միլենա Միրումյան, Լիլիթ Մինասյան, Անի Սադոյան, Հանդիսությունը կավարտենք Ստեփան Լուսիկյանի Ազատ Հայաստան երգով IB երգչախմբի կատարմամբ։ Սուրբ
Շնորհակալություն բոլորին, մեր հանդիսավոր արարողությունը ավարտված է։